Բարձրացած իրավունքի տաղավարում հյուրընկալել ենք կամ նախաձեռնության հիմնադիր Զարթոն Կուսակցության գործադիր մարմնի անդամ Վահագն Չախալյանի շնորհակալություն պարոն Չախալյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Չախալյան, բարձրացած։ Այս օրերին բոլորը փողոցային պայքարի, այսպես ասած, նախաձեռնությամբ են հանդես գալիս, ըստ էության փորձելով կանխել մի նոր նոյեմբերի 9-ի համաձայնագիր, որի մասին շատ, այսպես ասած, շղարշոտ տեղեկություններ ունենք, հա։ Ձեր գնահատմամբ այս անգամ ստացվելու է փողոցային պայքարով որևէ իրավիճակ փոխել, եւ ձեզ տեսնում եք այդ փողոցային պայքարում, թե ոչ։ Ուրեմն, գիտեք ինչ, գուշակությամբ չեմ սպառվի, վերջից եմ գալիս, կստասվի փոխել, թե չի ստասվի փոխել, դա կախված կլինի փողոցային պայքարի ամեն մի մասնակցից։ Նախ եւ առաջ իշխանով են իրենք անգերց իրենց պայքարում։ Ես ասեմ, այս ամեն ինչը ուշացած է իմ գնահատմամբ։ Այս ամեն ինչը պետք էր 18 թվից արվեր, կամ 16 թվից, կամ 15 թվից, բայց լավ է ուշ, քան երբեք այսպիսի մի հատ խոսք կա։ Ես ինքս այո մասնակցելու եմ, ասեմ ավելին, հենց հիմա, հենց այսօր որոշել եմ, ոչ մեկ հետ չեմ քննարկել դեռևս, չեմ խորհրդակցել, բայց ես այսպես մեննագով այստեղից պետք է ուղևորվեմ կառավարության դեմ եւ այնտեղ նստածույցը սկսեմ, թեկուզ որ նստածույցը բավարարի միջոց չեմ համարում այս պահին, ուրեմն պահանջը լինելու է մեկը, որպեսզի հրապարակեն այդ չարաբաստիկ փաստաթղթի տեքստը, եւ կարգախոսները լինելու են պաշտպանենք Արցախը, պաշտպանենք Սյունիքը։ Հարգադրված եմ դիմում այս քայլին։ Ես մի քանի օր առաջ Live News-ի եթերով կոչ արեցի քաղաքացիներին, որպեսզի պահանջեն փաստաթղթի պահոնագությունը հրապարակել։ Ցավոք արձագանքներ չեղան, կամ եթե եղան, ես չգիտեմ, բայց այս անտարբերությունը, որը որ սպանի չէ, միշտ պատերազմյան ժամանակաշրջանում անտարբերությունը ցավեցնող էր, բայց սպանից չէ, բայց պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո, երբ որ ես աղետը եկել եմ մեր դուռը, երբ որ փաստացի մենք Արցախը կորցրել ենք, փաստացի կորցրել ենք, եւ այսօր Սյունիքի հարցն է քննարկվում, եւ դաշտում նայում ես, տարբեր կեղծ օրակարգեր կան, տարբեր, կամ չասեմ կեղծ, կան նաեւ իրական օրակարգեր, բայց որոնք առաջնահերթ չեն, առաջնահերթություն չունեն, երբ որ հայրենիք են կորցնում, ցանկացած օրակարգ պետք է երկրորդը լինի, բայց մենք նայում ենք, ասենք, մի մասը այնտեղ ծառատունկով է զբաղվում, անշուշտ լավ գործ է ծառատունկը, միանշանակ շատ կարևոր է, բայց մի մասը, չգիտեմ, տարբեր թեմաներով, հա, էլ չեմ ասում, որ ԵԺԻ-ի գլխավոր գերագույն գլխավոր հրամանատար աջակերտների մեջ, իհարկե, Հեծանվա Վասկի 81 կազմակերպում վարչապետի գավաթ, երկիրը են կործանում, երկիրը կործանվում է, ի՞նչ դրա ժամանակն է, անշուշտ չեմ ասում սպորտից հրաժարվենք, չէ, հակառակը, սպորտին պետք է լուրջ տեղ տայինք, եւ ոչ այսօր, 30 տարի շարունակ պետք է սպորտին լուրջ տեղ տայինք, եւ մարդական արվեստներին, մարդ արվեստներին, բայց հիմա արդեն դրա ժամանակը չէ, եւ հիմա քայլեր են պետք առնել, գործունյա քայլեր, եւ ի խոսքով, սրանից ելնելով ես որոշել եմ պետք է նստածույց անեմ մենակով, անգամ իմ մոտիկ, իմ զինագից ընկերների հետ չեմ խորհրդակցել, փուսով եմ ընթացքում կմիանան, պահանջը մեկն է այս պահին, պահանջը մեկն է այս պահին, որպեսզի հրապարակեն այս չարաբաստիկ փաստաթղթում թղթի պարունակությունը։ Պարոն Չախարյան, մենք տեսել ենք նստածույցեր, նույնիսկ հացադուլներ, սակայն դրանք, այսպես ասած, մեծ արդյունքներ չեն տվել։ Դուք ինչու եք որոշել հենց այս ճանապարհով գնալ, հա, երբ կա, այսպես ասած, ընդդիմադիր ուժերի ձեռքում մի քանի գործիքակազմ, փողոցային պայքարի այլ միջոցներ, ակցիաներ, հանրահավաքներ։ Անգերց ասած, իմ պարագայում դա ընդամենը այս պահին իմ ունեցած հնարավորությունների չափով, հա, այսքանը, այսինքն եթե ես ավել հնարավորություններ ունեմ, ավել կանեի, այնպես չի, որ ես մա կարծում եմ, որ նստածույցը ել եմ ասում, դեմից էլ ասեցի, բավարար միջոց է, չէ, բավարար միջոց չէ, բայց ես մի կերպ եմ եկել հիմա ստեղ ասես ստուդիա, եւ մի կերպ եմ հասնելու, ասենք, կառավարության շենքի մոտ, եւ այլ մեծ բաներից խոսել ես չեմ կարող այս պահին, ես իմ փաղով իմ մասով անում եմ, հիմա թե մնացած ուժերը ինչ են կարող անել, ցավոք գիտեք ինչ, ես այս մասին միշտ բարձրացնել եմ, հիմա մի քիչ շեղվեցի թեմայից, բայց
հիմնական այստեղ մեր քննդիրներից մեկն է ի՞նչն է որ հիմնական ռեսուրսները կուտակված են այսպես ասած սև սպիտակի դաշտում եւ սև սպիտակից դուրս հիմա իրանք պայմանավորված են իրար այդ պայմանավորված չեն դա երկրորդ այս պահին կերական չի ծ ամեն դեպքում ռեսուրսները կուտակված են այսպես ասած կոպիտ եմ ասում ինձ տակ առել նստել է եւ իրենց գծից դուրս իրենց շարժանալուց դուրս ասենք ցանկացած շարժում բախվում է լուրջ խնդրի բախվում է լուրջ խնդրի ռեսուրսների հայթայթման խնդրի որը որ ազատ ռեսուրսներ չկա եւ այսօր չէ որ ես դա հասկացել եմ ես դա ճավախքում էի հասկացել եւ շատ անգամ իսկապես ազգային ծրագրերի համար ռեսուրսներ չկան դե Հայաստան Դաշինքն է սրտնեղում է ասում են ընդդիմության ընդդիմություն մի եղեք հա մի քննադատեք մեզ օգնեք այսպես ասած այս ապազգային իշխանությանը հեռացնել հա հիմա տեսեք ես նախ Հայաստան Դաշինքին չեմ քննադատում անկամ երբ որ քննադատում են ասում են ինչի ինի ես ասում եմ թե հիմա մարդիկ ինին են կարող ինին են դուրս գալիս եթե մեկս կարող է ավելի շուտ գանք դուրս գանք ես իրաց բանավ չեմ քննադատում բայց մենք չենք կարող նաև նստել սպասել թե Հայաստան Դաշինքը երբ կկարողանա Նիկոլին հերաշնել ամեն դեպքում վերջի ամիսների պայքարը ցույց տվեց որ իրենք այդ ռեսուրսը չունեն կամ եթե ունեն եւ միջև որոշ չեն հերաշրել ավելի վատ իրենց համար բայց փաստացի իրենք չունեն այդ ռեսուրսը հիմա թե ինչի՞ ելնելով չունեն սա մեկ այլ հարցազրույցի թեմա է խորքային վերլուծության թեմա է բայց փաստացի իրենք այդ ռեսուրսը չունեն բնականաբար եթե նստենք տարիներ շարունակ սպասենք տարիներ շարունակ Նիկոլ Փաշինյանը կզզվեսնի վերջապես անգամ իր ամենամոդիկ կողմնակիցներին եւ այդ ռեսուրսը չակերտավոր իրենք կունենան բայց դրանից հետո Հայաստան կունենanak թե չեն կունենա սա հարց է արդեն Եվ այստեղ մենք կանգնենք սպասենք եւ եթե ես անգամ եթե ես քննադատում եմ Հայաստան Դաշինքին կամ անդիմության դաշտում խաղացողներին, հա։ Մենք դրա համար եմ քննադատում, որ փաստացի իրենք ինչ են ասում, ասում են Նիկոլը շատ վատն է, շատ վատն է, Դավաճան է, մյուսը կապիտուլյան բա։ Բայց եթե ուզում եք Նիկոլին փոխել, ապա մի տարբերակա պետք է փոխեք մեզանով։ Եթե չեք ուզում Նիկոլ, եթե մեզանով չեք ուզում, դերևս մեր գործած մեղքերը, մեր գործած հանցանքները չեն մոռացվի։ Դերևս Նիկոլի գործած մեղքերն ու հանցանքները այնքան չեն մեծացել, որ ծածկեն մեր գործածը, ուրեմն համ պետք է համագերվեք Նիկոլի լինելու փաստի հետ։ Սա է փաստացի ինձ ասածը։ Իսկ դրա հետ համաձայն չեմ։ Պարոն Չախարյան, ով էր ձերքը բռնում ժողովրդի, գնալ եւ ընտրել օրինակ Զարթոնքին, հա։ Մենք տեսանք ընտրության արդյունքները, որ մարդիկ հենց այդ ձեր ասած սև ու սպիտակ ընտրեցին։ Տեսեք, ժողովրդին մեղադրել ամենահեշտ գործն է։ Բայց մենք պետք է հասկանանք, որ գտնվում ենք 21-րդ դարում, որտեղ ժամանակակից տեխնոլոգիաները, հա, այնպիսի գործիքակազմեր ունեն, որ կարողանում են, այսինքն Զարթոնքի մասով ասեմ, նախ նույն ռեսուրսների բացակայությունը, հա, շատ խանգարեց, եւ այդ ռեսուրսները մենակ ֆինանսական միջոցների մասով չէ, նաեւ մենք չունեցանք գործիք նույն տեղեկացնելու ընդրողներին տեղեկացնելու մեր մասին նախ բավարար ժամանակ տրված չէր երկրորդ էլ եմ ասում տեսեք ազատություն ռադիոկայանը հանրայինը իրենք ծածկում են ամբողջ դաշտը եւ իրենք իրենց ուզածին են առաջ քաշում հա այսինքն կարող է մի 1000 ներողություն մի ոչնչություն մի ապազգային թուրքի գործակալ մի հատ ապուշություն անի բայց դա մի վարյանում հասանելի դառնա ողջ Հայաստանի Հանրապետության բնակչությանը, ողջ բնակչության Հայաստանի Հանրապետության, բայց մյուս կողմից էլ դու լուրջ գործընթաց սկսես եւ օրեր շարունակ ոչ մեկ այդ մասին չխոսի, վերցնենք նույն Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման դեմ պայքարը։ 7 օր շարունակ ոչ մեկ չէր լուսաբանել, ինչ որ իրավունք է եղավ։ Եվ քիչենք այն ժամանակ մենակ դուք եք լուսաբանում առաջի ընթացքը, ինչ որ արդեն մենք կանգնեցինք փաստի առաջ մնացած լրատվականներին, որ ամեն դեպքում դուք ուզեք թե չուզեք, այստեղ process-ը տեղ ունենում եւ դուք ուզեք թե չուզեք պետք է լուսաբանեք։ Եվ սա համատարած կա։ Ես սա զգում եմ։ Այնպես չի, որ մենակ մենք ենք լուրջ գործընթաց անում։ Կան ուժեր, ովքեր լուրջ գործընթացներ են անում տարբեր ոլորտում՝ գիտական, կրթական, բայց որոնք ազգային ծրագիր են անում, բայց այդ մասին չի խոսվում։ Չի խոսվում, խոսվում է ինչ որ աղբի մասին, աղբի մասին, որը որ այսօր մեզ ոչ միայն առաջ չէ, այլև վնասակար է։
Այդ դուք ասում եք սև ու սպիտակ, հա, բայց հիմա կա նաև այսպես ասած մաքուրուշ կամ փորձում են այդպեսին սարքել Արման Թաթոյանից, որին ձեր գնահատմամբ գլոբալիստներն են այսպես ասած առաջ մղում։ Ինչպես սա հասկանալ եւ ինչ նկատի ունեք ի վերջո սա ասելով, պարոն Չխանյան։ Ինչ, այնպես է դուրս գալիս, որ կոവിഡ് ասած ես քար եմ գցում Արման Թաթոյանի բախտի առաջ, բայց իրեն ես հարկում եմ իր առած աշխատանքը որպես մարդու իրավունքների պաշտպան։ Ասեմ ավելի, նույն Ստամբուլյան կոնվենցիայի դեմ պայքարի ժամանակ, երբ որ իշխանությունները միշտ փորձել են մեզ հետապնդել, հա, տարբեր միջոցներով ահաբեկել Միտ գրասենյակը, կատարել իր գործառույթները, անգամ մեկ անգամ, երբ որ ինձ անօրինաբար չէին թողնում սահմանահատել դուրս գալ, գնում էի Ջավախք, արդեն ավարտվել էր քերգործի իմ հանդեպ եղած, բայց մի շաբաթ հետո գնում էի արեստակ, ապօրինաբար չէին թողնում, մի բարձագանքեց եւ շատ արագ միջոցներ ձեռնարկեցին։ Բայց քաղաքականության մեջ, երկրի ընթացքը շարունակելու մեջ, հիմա տեսեք, մենք իսկապես Հայաստանը նմանվել է մարող փեթակի։ Մի կողմից պատերազմը, մի կողմից կորոնավիրուսի այս արհավիրքը, մյուս կողմից արտագաղթը։ Եվ այստեղ լուրջ միջոցներ են պետք ձեռնարկել։ Իսկ Արման Թաթոյանը ինքը այդ միջոցները ձեռնարկող ոչ միայն չի, այլև կարող է չի այդ գաղափարների, հա, կարող է չի, ասենք պետք են արմատական միջոցներ, պետք են արմատական միջոցներ ձեռնարկենք, եւ ես չեմ կարծում, որ հետպատերազմյա Հայաստանի վարչապետի լավագույն թեկնածուն դա Արման Թաթոյանն է, չէ, դա կլինի կները կարտավիճանս համար մերից ելնենք, մեր ջուրը ելնել, հա, եւ այստեղ մեզ պետք են, գիտեք ինչ, մեզ պետք են առաջնորդներ, ովքեր որ կարողանան ընդդիմանալ, դեմ կանգնել արտաքին ուժերի ճնշումներին։ Գուցե կեղծ օրակարգ է պարզապես Արման Թաթոյանին այսպես ասած շրջանառելը որպես հավաք։ Ես դրա համար չեմ ուզում շատ խոսեմ։ Չէ, կա նման քննարկում, բայց ես չեմ ուզում շատ լուրջ վերաբերվենք դրան այս պահին։ Չեմ, բացարձակապես, ուղղակի երբ որ լրագրողը հարցում է, ես պատասխանում եմ իմ կարծիքին։ Ես չեմ ուզում, որ այդ process-ին շատ լուրջ վերաբերվենք։ Կա նաև Ռուբեն Վարդանյանի, ասենք, պրոյեկտը, ծրագիրը, հա, որը որ իմ կարծիքով փորձում են նման ցնել Վրաստանում, հա, օլիգարխ Բիդինայվանշվելու իշխանապողության process-ին։ Կա նաև այս տարբերակը, տարբեր պայեստային տարբերակներ կան, բայց այստեղ հարցը այն է, թե մենք կարողանանք այսօր պետք է հասկանանք, որ Հայաստանը կհավիժում է, սենտաս երբով կհավիժում է անդունդ, եւ նրան փերգել է պետք, պետք է ամուր ձեռքեր, որ կարողանա կանգնեցնել այս կահավիժը։ Ստացվում է, որ այդ փրկողն էլ պետք է լինի կամ Ռուսաստանի դաբրոյով, կամ Վատիկանի, կամ Արևմտյան մեկ այլ ուժի, հա։ Ցավոք, այսօր դաշտում դաբրոներով են գործում, ցավոք, եւ սա է պետք կանգնեցնել։ Իսկ դաշտում եղած գործիչներով հաստատի այս պահին մենք այդ ռեսուրսը չունենք։ Այդ ռեսուրսը չունենք, եւ մեր երկխնդիրներից մեկն է պետք է լինի, որ վերջապես վերջտնենք դաբրոներով եղած գործիչների այս ավանդույթին։ Պարոն Չախալյան, Նիկոլ Փաշինյանը շատ պարզ հարց է տալիս, հա, ազգային ժողովի ամբիոնից, ասում է, ինչից եք փրկում, եթե դուք լինեիք իշխանության, չէիք ստորագրելու նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, հիմա չեք գնալու այդ ապաշտարճակապակման փաստաթղթերը ստորագրել և խաղաղություն հաստատել, ի՞նչ է ուզում ի վերջո ընդդիմությունը։ Ուրեմն, նախ ես որ լինեի միանշանակ, ես չեմ ուզում նա, բայց եթե լինեի, ես վստահ եմ, որ նոյեմբերի 9-ը տեղի չէ ունենա, վստահ եմ, թե հիմա ինչ ձևերով դա պետք է լինեի, որ հասկանայի, թե ինչ քայլերը պետք անել, օրինակ ես ասում եմ, որ Նաիրիդը պետք է օր առաջ պաշտպան, պետք է օր առաջ իշխանությունները ամեն ինչ անեն, որպեսզի Նաիրիդը եւ Վանաձորի Քիմբրոմը պաշտպան, եւ այլ շատ քայլեր կար, որ կարելի էր անել։ Երկրորդը, հիմա փաստացի նոյեմբերի 9-ը եղել է, բայց նոյեմբերի 9-ը չի նշանակում, որ մենք պետք է հազար ներողություն կզենք եւ մեզ ինչ փաստաթուղթ դեմ դա մենք ստորագրենք։ Նամ ավելին, հիմա փաստաթուղթ ստորագրելու ես կանեմ, բարի երեր տեղեկացրու մեզ ինչի մասին է ստորագրելու, որ մենք ասենք, մենք որ լինեինք ստորագրեինք, թե չէինք ստորագրի, մենք չգիտենք ինչի մասին է խոսքը, միգուցե շատ լավ բաները տակ է ստորագրելու, ճիշտ է, խաղաղության դարաշրջան է բացվում, խաղաղության դարաշրջան, ես ասեմ, դա կեղծ կատեգորիա է, վերջապես մենք պետք է այս միֆերից ազատվենք, այս խաղաղությունը մեզնից կախված չի,
Բացարձակապես մեր ուզել չուզելուց կախված չի, մեզ ոչ մեկ չի հարցնում։ Երբ որ մեր հարևանները են թուրք եւ ադրբեջանցի են, ոչ մեկ մեզ չի հարցնում խաղաղություն ուզում ենք թե չէ։ Բացարձակապես եւ այստեղ բերել ամբողջ աշխարհին նաեւ ներկայացնել որ հայն է եղել պատերազմող կողմը, ցեղասպանություն տեսած ժողովուրդ, որ բնաջանջել են, հա, իր պատմական հայրենիքում բնաջանջել են, սա եւս մի դավաճանություն է։ Ինչ խաղաղության մասին է խոսքը։ Ինչի մասին է խոսքը, երբ մարդիկ հայտարարում են, ոչ մեկից չեն բան, երբ որ Կարսախելքելը երկաթկից են գալբացում կամ Բաքուջեյան երկաթկից են բացում Հարևան Վրաստանում, Հայաստանի քարտեզը հրապարակած է, կիսած է, Սյունիքը չկա, դեռևս 2006 թվական, 2005 թվական, այն մարդիկ չեն փակցնում, այն մարդիկ պարզ հրապարակային ասում են, ի՞նչ խաղաղության մասին է խոսքը, ինչի մասին է խոսքը։ Գուցե ինձ գիտակցության մեջ խաղաղությունը լրիվ այլ պատկերացում ունի։ Այո, եթե մենք այս տարածաշրջանից դուրս գանք, եթե հայերը վերանան այս տարածաշրջանից, խաղաղություն կլինի։ Օրինակ հիմա Կարսում խաղաղություն է, Վանում խաղաղություն է, Նախիջևանում հարաբերական խաղաղություն է, իրենց թուրքի հասկացած խաղաղությունը դա է, որ մենք մեր պատմական հայրենիքից պետք է վերադառնանք, կամ էլ ընդունենք իրենց կրոնը, իրենց լեզուն, իրենց մշակույթը, թուրքանանք, իրենց պատկերացած խաղաղությունը դա է։ Եթե մենք դա ենք ուզում, իմի, ես դեմ եմ, ես նման խաղաղություն չեմ ուզում, նման խաղաղություն ես չեմ ուզում։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, պարոն Չախալյան, ինչպես եք պատկերացնում, եթե ոչ խաղաղություն, ինչ ենք անելու, ռևանշի ենք գնալու, պատերազմելու ենք, համաձայնվելու ենք, ինչ ենք անելու։ Նախ պետք է փորձենք վերականգնել մեր հարաբերությունները դաշնակից երկրների հետ, որոնք որ փչացրեցին այս իշխանությունները։ Ընդգրկում եմ Ռուսաստանի Դաշնություն, Իրան, Պարսկաստան, հիմա չասեք թե Ռուսաստանի Դաշնությունն է ծրագրի տերն է։ Կարանք այդ ուղղությամբ է շատ խոսենք, ամենևին էլ այդպես չի։ Ինչպես որ փորձում են արևմտամետ ուժերը ներկայացնել, հա, ինչպես կարելի է գործընթացը կանգնեցնել, ես մի բան ասեմ, էլեմ ասում, նախ պետք է պատկերացնենք, հասկանանք, թե ինչի մասին է խոսքը։ Երկրորդը ցանկացած լաբիրինթոս ունի առնվազն երկու ելք, ցանկացած բարդ իրավիճակում էլ ելքեր կան։ Ես չեմ ասում, որ հեշտ է իշխանությանը, չէ, շատ ցանր է բնականաբար, եթե իրանք այդ ցանրությունը զգում են, չնայած չեն զգում, նայելով Հունաստանում իրենց պարերը, Կիպրոսում, հա, իրենց այս բան վիճակները, հանգիստները, բան, դու հասկանում ես, որ իրենք շատ էլ լավ վիճակի մեջ են, իրենք ցա չեն ազգում, բայց ցանկացած լաբիրինթոս ունի երկու ելք, եւ մենք պետք է նախ ունենանք կարճաժամկետ ծրագիր, կարճաժամկետ անելիքներ եւ երկարաժամկետ։ Երկարաժամկետը ես գիտեմ, հստակ պատկերացնում եմ, ասում եմ, էլ եմ գրելու, մեր փրկությունը գտնվում է մանկատաներում, թե հիմա ինչպես ես չմարամասնեմ, բայց միանշանակ մեր փրկությունը գտնվում է մանկատներում, այնտեղից է գալու մեր փրկությունը։ Բայց հիմա կարճաժամկետին անցնենք, կարճաժամկետին պետք է հասկանանք մարդարարները, այնպես չի, որ բոլորը համաձայն են այս ծրագրի հետ, չէ, միշտ էլ ցանկացած այսպես դասավորության դեպքում էլ միշտ էլ կգտնվեն դաշնակիցներ, հզոր ուժեր, ովքեր դեմ կլինեն այս այս կամ այն պրոցեսին, որը որ մեր ազգային շահերին դեմ է, հա, մի պարագայում ասենք Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման, մի պարագայում ասենք Սյունիքի միջանցքին, եւ հիմա այս պարագայում իշխանությունները նախ պետք է հասկանան հստակ, որ ուժեն են դեմ այս պրոցեսին, եւ փորձեն հնարավորինս ներգրավել նաեւ այդ ուժերի ռեսուրսները, որովհետեւ որ ժամանակը ցույց տվեց, որ մենք ինքներս անզոր ենք, մենդակով անզոր ենք այս պրոցեսներին դեմ կանգնելու։ Մեր ռազմավարական դաշնակիցը Վլադիմիր Պուտինի շուրթերով ասում է, որ քարտեզներով խորհրդային կորոշվի սահմանները եւ տեղի կունենա ապաշրջափակում։ Նիկոլ Փաշինյանն էլ ըստ էության պատրաստ է այս ամենին։ Սա նշանակում է, որ ընդդիմադիր, այսպես ասած, հակառուսիստ Նիկոլ Փաշինյանը հիմա Ռուսաստանի լավագույն բարեկամն է դարձել։ Ես չգիտեմ, թե Նիկոլ Փաշինյանը երբևիցե կարողանա մեկի բարեկամը դառնալ թե չէ, բայց որ այս պահին ինքը փաստաթղթական ընդամենը այդ աթոռն է զբաղեցնում եւ ստորագրում է այն փաստաթղթը, ինչ որ դեմ են տալիս, դա փաստ է։ Ինչ վերաբերում է մեր ռազմավարական դաշնակիցը, ինչ ասում, մենք իշքան էլ սիրենք հարկենք մեր ռազմավարական դաշնակցի կարծիքը, իր դիրքորոշումը, մեր ռազմավարական դաշնակցի դիրքորոշումը չի կարող մեր ազգային շահից ավելի բարձր լինել։ Եվ իմ ասածը հենց դա է, որ մենք պետք են գործիչներ, ովքեր որ կարողանան հետագուս ռազմավարական դաշնակցի դիրքորոշման ասեն, չէ, ընկեր,
Ցավը տանեմ, եթե մենք Կրիմի հարցերին, Կրիմի հարցերին չենք խառնվում կամ ձեր դիրքորոշմանն ենք մեր դիրքորոշումը մոտեցնում, բարի եղեք, դուք էլ ձեր դիրքորոշումը մոտեցրեք մեր ազգային շահերից փոխով դիրքորոշմանը։ Եթե այս գործիչները պատրաստ չեն դա ասելու, ուրեմն իրենք պետք չեն Հայաստանին, կներեք, իրենք պետք չեն Հայաստանին, պետք է մարդիկ ովքեր ասեն, չէ, շատ եմ սիրում հարկում եք, բայց սա այսպես է, սա մեր շահերից չի փոխում, և մենք ոչ մի գնով մենք պատրաստ չենք գնալու մեր ժողովրդի, մեր ազգի, մեր պետության շահերի դեմ։ Եվ այսօր ցավոք այդ գործիչները պակաս ունի Հայաստանի Հանրապետությունը, ցավոք, և այսօր չէ դա, ես հասկանում եմ, որ դա 30 տարի շարունակ է, երևի ժամանակի ընթացքում մաքրվել են այդ նման գործիչները, կամ չգիտեմ, ինչ որ ենթադրություններ չանեմ, բայց դաշտում այսօր չենք տեսնում, կամ գրեթե չենք տեսնում մենք նման գործիչները։ Ասում են Սուրբ Տեղը դատարկ չի մնա, և Ազատության հրապարակում նոյեմբերի 9-ին, այսպես ասած, մեկտեղվելու է և Սասնածռերի հանրահավաքը և Հայաստան Դաշինքի, հա, նույն օրը նույն ժամին երկուսն էլ հանրահավաք են անելու Ազատության հրապարակում, որ մեկին է հաջողվելու ի վերջո գրավել Ազատության հրապարակը։ Գիտեք ինչ, էլ եմ ասում անկախ նրանից, թե որ մեկին կհաջողվի գրավել, եթե մենք չունենք կանք, քաղաքական կանք, կանք լեսնելու Հայաստանի կահավիժումը, ինձ համար միևնույն է, անգլեզ եմ ասում, միևնույն է, թե որ մի ուժին կհաջողվի այս պահին Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի պատմության այս սև օրերին հերթական անգամ փախցնել, ասենք, էստաֆետը և ջահը և առաջին ինքը մոդենը, ասենք, հա, առաջնագծին ինքը մոդենա, ինչ կապ ունի, եթե գործընթացները գնում են Հայաստանի կործանումը, տանում են Հայաստանի կործանման, եթե ոչ մի ուժ, խորքային չի վերլուծել ես ամեն ինչը, թե ինչի ես ամեն ինչ եղավ մեր գլխին, եթե ոչ մի ուժ չի փորձում պայքարել, ասենք, ժողովրդագրական աճի աղետալի վիճակներից, եթե ոչ մի ուժ չի խոսում հղիության արհեստական դադարեցման մասին, որը որ, գիտեք, ահավոր մեծ առելի այս թիվ է, եթե հրաբարագեն, թե պաշտոնական քանի դադարեցում է եղել հղիության արհեստական, սարսափելի մի ցեղասպանությունը մենք այստեղ ենք ապրել այս 30 տարվա մեջ, մի ցեղասպանություն, ի՞նչ տարբերություն, այդ պատուղի սպանությունը սպանություն չէ, սպանություն, բայց չեն խոսում, ինչի չեն խոսում, իրենց պետք է հարցնենք, բայց ամեն դեպքում էլ եմ ասում, Սասնածռերի հետ կապված չեմ ուզում շատ խոսել, իմ դիրքորոշումը ասել եմ իրենց մասին, այսօր էլ իրենք հայտարարեցին, որ տարբեր երկրների դրոշներով էլի միֆերի մեջ են ապրում, էլի ես չեմ մտածում, որ բոլորը դավաճաններ են այնտեղ, չէ, միանշանակ այնտեղ շատ դավաճաններ կան, բայց հայրենասեր մարդիկ է շատ կան, բայց էլի իրենց միֆերով, էլի իրենց դրոշներով, Վրաստանի դրոշը, Վրաստանը մեր դաշնակիցը, Վրաստանը կարող է լինել մեր դաշնակիցը, բայց նա չի ուզում լինել մեր դաշնակիցը, հասկանում եք, նա չի ուզում, նա այլ բլոկի մեջ է, մեր երկրի հանդեպ թշնամական բլոկի մեջ է, իշքանել, որ հիմիկվա իշխանություններ փորձում են ազատել այդ բլոկի ջիրաններից, բայց չեն կարողանում, իրենց ռեսուրսներ չի բավարարում, իրենք իշքանել հասկանում են, որ դա իրենց համար է կործանարար, բայց չեն կարողանում, փաստ է դա, և հիմա այստեղ կանգնել և ասել, որ նրանք մեր դաշնակիցներն են, ասենք, երբ որ օրեր առաջ է տեղ ունեցել, հա, Ադրբեջանը վերացավ թուրքական զորավարժություն, ախ, դա ինչի մասին է խոսքը, էլ չեմ ասում Անգլիան, էլ չեմ ասում, ասենք, հայտարարում են, պատրաստ ենք Արմեն Սարգսյանի հետ համագործակցենք, Արմեն Սարգսյանի հետ ի՞նչն եք համագործակցել, իր ֆունկցիան ի՞նչն է Հայաստանի Հանրապետությունում, ի՞նչն եք համագործակցելու իր հետ, եթե այսինքն քաղաքական ուժերը պատրաստ չեն, հա, պրինցիպիալ մոտենան հարցերին, պատրաստ չեն մերժելու այն ամեն ինչը, ինչը որ Հայաստանի Հանրապետության շահերի դեմ է, դե հիմա ինձ համար ի՞նչ տարբերություն, Պողոսնե դե Պետրոսը, անգլիա էլի, գլոբալիստների համար էլ տարբերություն չէ, այսինքն, ստեղ մրցավազք է, թե գլոբալիստներին ցույց տան, թե ով ավելի լավ կկարողանա ծառայել իրենց, և ով ավելի լավ կկարողանա իրականացնել իրենց ծրագրերը, եթե այս կոնտեքստով է լինելու, Նիկոլ Փաշինյանը կարող ասել ահաբացել և իսկապես էլ անում է, ես չէի պատկերացնի մի գործչի, որ կարողանար գա իշխանության, տաներ կոտորեր մեր ընկերներին, հանձներ Արցախը,
Դրանից հետո մենար իշխանության, վերանդրվել իշխանության, միատես Սյունիքը հանձնելու պրոցես սկսեր։ Այդ մարդ հանում այն ա։ Իսկ չի նշանակում, որ մենք պարզապես կամք չունենք, պարոն Չախալյան։ Պատերազմից 1 տարի անց ա, հիմա նորից հույսեր փայփայել, որ ժողովուրդը կամք է դրսևորելու, քայլ է անելու, պայքարելու է։ Կարելի է։ Լավ, ինչ եմ անում, ձերքերս ցան թափտանք գնանք տունեստենք։ Պետք է մինչև վեր փորձենք պայքարել։ Այն ամենաանհուսալի ժամանակը պետք է մենք պայքարենք։ Ով այն մարդիկ, ովքեր որ գիտակից են, այն մարդիկ, ովքեր որ գիտեք ինչ, ես այսօր գնում եմ մի քայլի, որը որ գուցե հուսահատությունից ելնելով քայլ է։ Բայց ես վաճառական եմ գնում, ասենք ես։ Միանշանակ վաճառական եմ գնում։ Միանշանակ ես գիտեմ, որ երբեք էլ ուշ չէ, երբեք էլ պետք չի ասել երբեք։ Եվ շատ անգամ չսիրած քարն է հենց աշկահանում, շատ անգամ։ Բայց ինչ եմ անում սա, ես անում եմ իմ երեխեքի համար ու իմ համար, ինձ համար։ Պարոն Չախալյան, նախորդ անգամ, երբ գնացիք կառավարության շենքի մոտ, ձեր հակով, այսպես ասած, կարեցին իշխանության յուրացման քրեական գործ, հիմա նոր մտավախություն չունեք։ Ես չեմ բացառում, որ ստեղի ունեցավ այս քրեական գործը։ Ես չեմ բացառում, որ հիմա էլ կկարեն այդ գործը։ Ես չեմ բացառում, որ հենց այդ գործը, որ հիմա դադարեն են ուղարկել նրա համար, են ուղարկել, որ մինչև ուղարկում, որ մինչև նոյեմբերին, եթե մեր վրա ավելյալ լծակ ունենան, մեզ մեկուսացնելու լծակ ունենան, միանշանակ իրենք իրենց գործը անում են։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է վախենանք եւ տներս պահպանենք։ Դա չի նշանակում, էլի եմ ասում, ես անձամբ ես ինձ չեմ ների։ Ամեն մարդու թող իր խեղճի մնա։ Ես ոչ մեկին չեմ ուզում մեղադրեմ, բացարձակապես ժողովրդին չեմ մեղադրում, խեղճ կարակ ժողովրդին։ Շատ մեղադրելու բաներ կա, շատ։ Այն որ հենց նույն Ստամբուլյան կոնվենցիայի ժամանակ այդ անգիտակցաբար ասենք 100 կիլոմետր հեռու մեկը անիծում էր մի հատ տադիկ, ասենք լայվի տակ ու եթերի տակ մի հատ անեսկ էր գրում, այդ անեսկը դարձավ մեր գլխին, եկավ մեր երկրի գլխին, էլի, այդ անիծելու վատ էներգիան, բայց տեսանք մենք ինչ համատարած էս անեսկը, համատարած ադելությունը իրար հանդեպ, բայց փորձում եմ էլի չմեղադրել, միշտ ասում եմ, իսկապես էլ դա այդպեսին է, որ մեր վերնախավն է մեղա, որ մեր վերնախավն է տարիներ շարունակ հնարավորություն չի ստեղծել ժողովրդին կրթվելու, ինքնակրթվելու, լավ հաղորդումներ չի պատրաստել հերոստատեսություններով, դրականը չի քարոզել, ադելությունն է քարոզել, իրար միս ուտելն է քարոզել, եւ այս հետ ամեն ինչի հետևանքը եղել է այն, ինչ եղել է։ Հիմա թե այս ամեն ինչի մեջ ինչքան է արդակին ուժերի մասնաբաժինը, ինչքան է մեր թաշնամիների մասնաբաժինը, այս հաղորդումներից ինչքանն է մեր թաշնամիները ֆինանսավորել, սա արդեն այլ հարց է, սա հետաքննության հարց է, եւ պատկան մարմինների, որոնք որ այսօր իրենց տեղում չեն, ցավոք ցերդի, չեն էլ եղել վերջ 30 տարվա մեջ իրենց տեղում։ Սա իրենց խնդիրն է, իրենք պետք է լուծեն, բայց էլ եմ ասում, մինչև քաղաքական կամք ունեցող իշխանություն չկա, դուք ճիշտ եք ասում, կամքի պակասը կա, կամքի պակասը կա, արժեքներն են խեղաթյուրը, հասկանում եք, արժե համակարգն է խեղաթյուրը, դրա պակասը կա, մարդկանց մոտ գիտակցության աշխան, երբ որ ցածր է, իրենք ցածը չորից չեն կարողանում տարբերել, սրա պակասը կա, հա, հետո էլ եմ ասում, ամեն դեպքում այդ նույն գլոբալիստները, ասենք թե ովքեր կասենք, իրենք շատ լավ տիրավետում են 21-րդ դարում այս գործիքակազմին։ Հիմա տեսեք, ես խոսում եմ, չէ՞, հարցեր եմ բարձրացնում, որոնք որ կարևոր են, բայց սա ընդհանրապես մի 4-5000 հոգի կա դիտի, այն լավ լագույն դեպքում, որ շատ ուժեր նստեն կազմակերպեն, կարող է 50000, որը որ մի ժամ հետո արդեն իրենց կհեղեղեն այլ ինֆորմացիա, որ այս դիտածը չի կարողանա մարսի, այսինքն այս 5000 դիտածից ասենք կարող է 50 հոգի մարսի, 50 հոգուց էլ 5 հոգու մոտ ընդամենը ցանկություն առաջանա, որ լավ, ճիշտ բաներ են ասում, պետք է պայքարեն եւ ելնենք պայքարեն։ Իսկ իրենք կարողանում են շատ հանգիստ, շատ արագ, ասենք նույն իրենց ցանկացած ուժին ազատություն ռադիոկայանով, հանրայինով եւ էլի, ասենք տարբեր լրատվականներ ունեն, էլի, այնպիսի մի հատ ալիք ստեղծեն, այնպիսի մի հատ բան ստեղծեն, որ մարդկանց մոտ հայ, հույ, հա, ճիշտ ասում, հա, գնացին, եւ այսպես իրենք գործընթացները վերահսկում են։ Եվ ասեմ ձեզ, եթե իրենք չվերահսկեին, իրենք 2020 թվականի այս հայադավ պատերազմը չէին անցկացնում, բայց իրենք վստահ էին, որ արդեն հասել են նրան, այսինքն մեր հայ ժողովուրդը արդեն այնքան է հասել, չագերթավոր հասնելը, որ արդեն իրենք կարող են այս ձևով մեզ կոտորել, մեզ հայրենազրկել և անցնել Սյունիքին։ Իդե պատերազմից 1 տարի անց մենք այդպես էլ քննիչ հանձնաժողով չկարողացանք ստեղծել, որպիսի պարզեին ի վերջո ինչ եղավ, ինչպես եղավ պատերազմի ժամանակ։ Բան ասեմ ձեզ, այս իշխանություններով, այս քաղաքական համակարգով քննիչ համակարգ հանձնաժողով ստեղծենք, չստեղծենք, դա մեկ հաշիվ է, հավատացեք ինձ,
Հավատացեք ինձ, ի՞նչ են քննելու իրենք։ Ինչի Աբրիլյանի քանի չհանձնա ժողովուրդ եղավ, ի՞նչ քննեց։ Ինչի մասին է խոսքը, ի՞նչ են քննելու։ Ոչ մի բան չեն քննելու։ Դե բոլորիս աչքի առաջ տեղի ունեցել էլի, էլի չքննեն։ Էլի չքննեն, ասենք։ Տասնյակ սխալ որոշումներ են դեր ունեցել, տասնյակ սխալ որոշումներ, որոնք որ պատերազմի ելքը որոշել են։ Ինչ մասին է խոսքը։ Ցանկաց ուն կանգնեցնեք կարող է ասել, ասենք։ Նույն ավտոբուսներով այդպես երեխեքին տանել զինամթերքի հետ։ Տասնյակ սխալ որոշումներ են դեր ունեցել։ Ինչ քննի հանձնաժողովի մասին։ Կամ քննի հանձնաժողով ավելի շատ եթե ստեղծեմ, պետք է ստեղծեմ, որ կոսկեն, երկազը կոսկեն։ Կարևոր վագաներին էլ մեջտեղից վերացնեմ, ասենք, ինչ մասն է խոսքը։ Ես լուրջ չեմ վերաբերվում այդ ամեն ինչին։ Անգլիս, քանի դեռ քանի հանձնաժողովներ իրենք են ստեղծելու, ասենք, քանի ասենք Անհրանիկ Քոչարյանը լինի քանի հանձնաժողովի նախագահ, ի՞նչ է քննելու։ Երեք մարդը Քոչարյանում գործիքներ վերցրեք, գնացեք սահմանը փորեք։ Հանասունի դրեք, պատերազմի ժամանակ, երբ որ ամեն ստիպված խրամատ էինք փորում դրան բագոցյան տակ, էլի հələ մի կերպ կարող էինք հասկանալ, դեռ լավ տրակտոր չի աշխատում, տեխնիկա չի աշխատում, երկիրը պատերազմի չի կարողանա։ Հիմա մի տարի է դուք գնաք Կիպրոսներում կներեք COVID արձանց համար, կայֆաված լինեք, ձեր պարգևա վաճառները 21%-ով շատացնեք, այս խեր սոված կարակ ժողովրդին ասեք գնացեք խրամատ փորեք։ Ինչի համար, ինչի համար, որ դուք վերջում այդ խրամատներն էլ հանձնեք, տեղեքին էլ մեջը, դրա համար։ Խրամատ փորողեք եկեք, մի քանի հոգի թող կան, գնանք միասին փորենք, ձեզը գիտեմ։ Թողան, եթե իսկապես իրենք այդ խրամատ փորեն, թողան գնանք խրամատը փորենք։ Բայց ինչի համար 21-րդ դար է։ Բա ուր է գնում այդ կանգումարը։ Բա ուր է գնում այդ կանգումարը։ Մենակ պետք է ինձ պարգև ավաճաններին գնա։ 2-3 տրակտոր է թող առնեն։ Պարզ է 3 չէ, 30-ն է պետք կամ 100-ը պետք, բայց թող առնեն, հո աշխատեցնեն։ Ինչի մասին է խոսքը։ Թող կահավորեն, կահավորված չի ոչ մի տեղ։ Զինվորները անդերդուրս քացած են հազարներ օգուտ։ 1000, դա բայց սա հատուկ արվում է։ Մի անշանակ հատուկ սարվում է, որպեսզի մեզ նախ բարոյազրկել են։ Հիմա էլ հոգեբանորեն ճնշեն, հոգեբանորեն պատրաստում են մեզ հաջորդ պարտությանը։ Մեզ հոգեբանորեն ուզում են ասել, որ հայը ինքը ի վիճակի չի հաղթելու, հայը ինքը այսպես էլ միշտ պետք է նվաստացած, խեղճ ու կարա ապրի, բայց դա այդպես չէ։ Մի անշանակ դա այդպես չէ։ Հայը կարող է հաղթանակներ կերտել, իր պատմության ընթացքում շատ անգամ է կերտել, ես վստահեմ դերևս կերտելու է, միանշանակ վստահեմ, հաստատ, համոզված եմ ես նրանում, թե հիմա ինչ ձև դա ժամանակը ցույց կտա, բայց ես համոզված եմ, էլի մենք կերտելու ենք հաղթանակ, բայց հիմա ինչ արվում է, հենց սրա համար է արվում, որ մեր մոտ հիասթափությունը, հուսադակությունը, տեսեք, համատարած այս անտարբերությունը մեջ, որ մեղադրում ենք ժողովրդին, բայց գիտեք ինչ է նաև, որովհետև հուսալեկված են մարդիկ, հիասթափված են մարդիկ, խնդիրների մեջ են մի կողմից, բանկերի տակ, տոկոսների տակ, վիվարոների տակ, տեսեք ինչ է տեղ ունեն, մի կողմից էս թալանը իրենք խրախուսում են, էս խաղերը, բաները խրախուսում են, ոչ մի իրենց հետ գնում են դասերում քեֆեն անում, չէ՞, տեսեք, հա, մյուս կողմից բանկեր է էս թալանը, եւ մյուս կողմից էլ օր ու գիշեր մեզի նվաստացնող նյութեր, օր ու գիշեր մեզի հուսալակող նյութեր, եւ պատկերացրեք այն աստիճան, որ անգամ թշնամու կողմից եղած ինֆորմացիոն տերորի արչիվ չեն առնում։ Այսօր Ադրբեջանի եւ Թուրքիայի հատուկ ծառայությունները շատ ազատ գործում են, ոչ միայն քայլելով տարածքում, այլև տեղեկատվական դաշտում, այսինքն Բաքվում եւ Ստամբուլում նստած իրենք մեր բնակչին տերորի են ենթարկում, ասենք Ամասիայում, հա, բայց դրա դեմը միջոցներ չի առնվում, ասենք տեսանյութ են նկարում, բաց են թողնում հայանուն օկտատիր անուն ազգանունով, եւ սա տարածվում է, եւ այսինքն սրա դեմը մենք չենք կարող անհատապես, մենք չենք կարող վեր առնել, որ շատ հաջող մենք էլ մեր կենցաղային խնդիրների մեջ էլ եմ ասում, խնդիրների տակ ծառայաբերնումը սկսված ամեն մեկս մենք գիտենք մեր խնդիրները։ Զարթոնք ակտիվորեն մասնակցում է թիմ ընտրություններին, արդյոք հույս ունեք այս ճանապարհով, հա, քաղաքական հնարավոր է իրավիճակ փոխել մարզերում, օրինակ։ Միանշանակ, եթե հույս չունենայինք, չենք մասնակցի, անշուշտ հույս ունենք, անշուշտ սա էլ ճանապարհներից մեկն է, եւ բոլոր նրանք, ովքեր քննադատում են, ասենք, այս պահին ընտրությունների մասնակցելը, այո, ես էլ անձամբ ես, որպես Վահագն Չախալյան, այնպես չի, որ մտածում եմ, որ հիմա ընտրության ժամանակ է, բայց մյուս կողմից էլ այդ նույն մեղադրողներին ասում եմ, լավ, դուք տունը նստած ամեն ինչին մեղադրում եք, մի բան դուք արեք, մի բան դուք արեք, ասենք, մի բան, մի դուք այդ ճանապարհը դուք ցույց տվեք։ Հիմա
Զարթոնքը փնտրում է այստեղ այս վիճակից փնտրում է ելքեր։ Տարբեր ելքեր, այնպես չի որ բնակ ընդությունների մասնասել, հա։ Կապ չունի։ Տարբեր, տարբեր եւ տեսեք բազմաշերտ է մեր պայքարը։ Այնպես չի որ Հայաստանի Հանրապետության արժեք ծառացած քննիները, այն քննիները, որոնք մենք համարում ենք առաջնել, մենք անտեսում ենք, չէ։ Կապ չունի։ Նույն պարտադիր պատվաստուն կլինի թե մյուսը, մյուսը փորձում ենք պայքարել մեր ուժերի ներազին չափով։ Հիմա եթե մարդիկ կան, որ ավելի լավ ուղի գիտեն, հա, թող ելեն անեն, ոչ մեկի ձեռքից ոչ մեկ չի բեռնել բացարձակապես ագառակը, եթե տեսնենք, որ խելամիտ առաջարկություն կա, կգնա կողքերը կկանգնեն, ցանկացած մեկի, ով որ Հայաստանի Հանրապետության շահից ելնելով ինչ-որ քայլ է պատրաստանելու։ Բայց ոչ թե նստենք, ասենք, ընդրություն, չէ, միանշանակ ընդրությունների մասնակցել, եթե ընդրություններ կա, պետք է մասնակցեն քաղաքական ուժերը, բայց ուշ ինչ պետք անենք ուսակցությունները։ Բայց ուշ ինչ պետք անենք ուսակցությունը, ինչի համար, որ ընդրությունները մասնակցեն, ընդրություններով գա իշխանության։ Ուսակցությունը դրա համար է։ Եվ այստեղ էս պարագայում միանշանակ ես ճիշտ եմ գտնում։ Հիմա գնում եք կառավարության դիմաց նստածույցի, ում եք ակնկալում, որ կգա ձեր կողքին կանգնելու կամ նստելու։ Ճիշտն ասած, բացարձակապես չեմ ակնկալում։ Ես գնում եմ որպես նախ առաջին հերթին, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի Վահագն Չախալյան, Եվրոպայի Հայկական Արժեքների Պաշտպանության կամ Հասարակական Նախաձեռնության հիմնադիր։ Իմ ուսակցությունները դեռևս չեմ քննարկել, բայց անպայման քննարկեմ, իրենց էլ տեղյակ կպայեմ։ Կամխականները դեռևս չեմ քննարկել, իրենց էլ տեղյակ կպայեմ։ Իսկ ակնկալիքի պահով, այսպես ասեմ, այնպես չի, որ ես մտածում եմ, որ սա ամենաճիշտ որոշումն է եւ բոլորը պարտավոր են գալ իմ կողքը կանգնելու, չէ։ Բնականաբար ես կգնամ, ես կկանգնեմ, ով որ եկավ ողջունեմ իր գալը, եթե իհարկե իր գալը այլ նպատակներ չի ենթադրում, գիտենք շատ հաջող Հայաստանում այնպես այնքան շատ նասատկաներ կան, որ հազարներ ուղղություն է սպառից համար, էլի գալիս են շարժումով, այլ ուղղությամբ տանելու, փսորելու եւ այսպես։ Հա, իհարկե դրանց բոլորի ճանաչում եմ, փառկաստով վերջին 3 տարվա ընթացքում բոլորին մեկ առ մեկ գիտեմ, եւ ԱԱԾ-ն եւ իշխանությունների տակ եղած օլիգարխները բացահայտել են իրենց այս էսենց ասած նասատկաներին, բացի իրենցից մնացածինը ողջունելի է, թող գնանք, էլի ես կգնամ, կմասնակցեմ, քայլերտ կլինի, թե ինչ ցանած քայլերտներից ոգնել ենք արդեն անիմաստ, բայց եթե կմասնակցեն, կապ չունի, կարևորը պայքար լինի։ Կարևորը գիտեք ինչ, այսօր շատ էլի նվաստացնող, երբ որ նույն ռազմավարական դաշնակցի մամուլում հրապարակում են նյութեր, որ մենք գիտենք, թե հայը կամքին տեր է, հայը ուժեղ է, բայց պարզ պարզվեց մի Ուկրաինայով Վրաստանել հայն է։ Օրինակ ինձ համար դա շատ վիրավորական է, ճիշտ է, չեմ ընդունում իրանց գրածը, թող իրենք ինձ նայեն հլը, հարց է դա չի, բայց ամեն դեպքում ես կփորձեմ իմ չափով շտկել այդ վիճակը, ես ցույց տալու այնպես չի, որ ողջ հայությունը համագերվել է գործընթացների հետ, ողջ հայությունը, ասենք, պետքա գլուխը կախ, ենթարկվի, թեկուզ որ այս գործընթացի քաորն էլ մեր ռազմավարական դաշնակիցը լինի, չնայած ես այդպես չեմ կարծում, բայց ամեն դեպքում հիմա ինքը փորձում է ցույց տալ, որ ինքն է քաորը, ինքը գիտի, բայց կապ չունի, կապ չունի, այն որ հարազատ եղբայրս էլ որ լինի հակահայկական ինչ որ քայլեր ուզենա անել, ես պետք է անդիմանամ, իմ կարծածը չափով պետք է բռնեմ, երբ որ ձերք ասեմ, ընկեր, եղբայրս ցավը տանեմ, սա մի արա, սա մեր ազգի շահերին դեմ է, չէ։ Եվ մեր խնդիրներս մեկ էլ եմ ասում, դա է, որ մենք նման գործիչների պակաս ունենք, նման գործիչներ չկան դաշտում, իսկ նման գործիչներ ես վստահ եմ, որ կարելի հենց մանկական երեխաներից ստանալ, մի քիչ կոպիտ եմ արտահայտում, բայց կարելի ստանալ, բայց դա երկարաժամկետ ծրագիր է, որը որ պետք է 30 տարի առաջ արվել, չի արվել, ասենք պարտնիկային քաղաքական գործիչներ են աճեցվել, ովքեր որ տեսնում ենք մի գերգից մյուս գիրգը թռնելով, ասենց մեկի ցերի տակից ասելով, մյուսի ցերի տակը վազելով, ասենց մի հաց փախցնելով, մի փոր հաց փախցնելով, սրանից մի փոր հաց սրանից, ասենց ապրում են, քաշ են տալիս իրենց գոյությունը կներես արդարության համար, բայց իսկապես իրենք քաշ են տալիս իրենց գոյությունը, այնքան ժամանակ, մինչև որ աշխարհի գերհզորները որոշեն, որ Հայաստանի պետություն պետքա լինի, մինչև որ արդեն այդ որոշումը իրենք չեղարգեն, որ այլևս ոչ մեկին անհրաժեշտ չէ Հայաստանի պետություն, իրենք էլ իրենց քաշ այս գոյությունը քաշ տալը ավարեն, բայց ես դրա հետ չեմ համագերվում, չեմ համագերվում, եւ իմ կարեսազի չափով անելու եմ, թե ինչ եմ ես կամ քիչ անում, սա այլ խնդիր, անշուշտ կարելի շատ ավելի շատ անել,
եթե հնարավորություն ունենաս, բայց եթե հնարավորությունը ցավոք այսօր։ Մենք մնում ենք մաղթել ձեզ անփորձանք նստածույց, շնորհակալություն հետաքրքրվեցի համար։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ, դա ճիշտ ասացիք, ես չեմ կարծում, որ իսկ թողնեն շատ երկար այնտեղ մնալու։ Բայց կապ չունի, ինչքան որ անժամկետ է, մինչև որ այդ փաստաթուղթի պարոնակությունը հրապարակեն, ասեմ շատ ամեղ պահանջ է, շատ բացարձակապես, քաղաքական պահանջ չէ, քաղաքական պահանջ չէ, դա մեր իրավունքն է, ցանկացած քաղաքացու, Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու իրավունքն է, որովհետև նա իրազեկված լինի, թե վերջապես երկրի իշխանությունները գնում են փաստաթղթի տակ ստորագրելու։ Ինչ փաստաթուղթ է, այդ փաստաթղթի պարոնակությունը պետք է իրազեկված լինենք, համաձայնությամբ դա մեզ ընձեռված է այդ իրավունքը և օրենքի խախտում տեղի չունենում, թե հիմա իրենք չեն թողնի ինձ շարունակելու, դա արդեն իրենց խնդիրն է, այս երեք տարվա մեջ տեսնում եք, իրենք միշտ խոչընդոտել են ինձ և խոսելու, և պայքարելու ընթացքում, բայց դա ինձ չի հուսահատեցնում, այնպես չի, որ մենակ էստեղ այդպես եղել, Վրաստանում էլ այդպես եղել, և ես կատակով այսօր որ ընկերներից մեկը հարցրեց, ասեց գալուց, ասեց բա որ ձերբակալեն, ասի դե անպայման պետք է Ամերիկայի և Անգլիայի դրոշը ձերքերից բեռնած կենանք, որ մեզ չձերբակալեն, ասենք կամ վանգարգենք ապագա ուտացում, ապագա ուտացում, կձերբակալեն իրենց մեղք, իրենց վիզը, կպատրեն հերթական դիմակ իրենց, ցույց կտան, որ այսինք որոշ ուժերի հետ իրենք լավ էլ պայմանավորված են, իրենց կարելի, իսկ որ ուժերի հետ պայմանավորված չեն, իրենց չի կարելի։ Ես էլ ոնց որ ձեռնոց եմ դետում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։